Նոյեմբերի 19-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Մեր երկիրը գտնվում է արևմուտքից մոտեցող ցիկլոնի հեռավոր ծայրամասերում։ Նրա տեղունաբեր ակտիվ գոտին Հայաստանում կլինի նոյեմբերի 20-ին կեսօրից հետո, երկրի ողջ տարածքում առաջացնելով արատտեղումներ։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ այս պահին մեր տարածաշրջանում առկա է որոշակի անպամացություն։ Այսպիսով, առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքում սպասվում է փոփոխական անպամացություն, առանձին արևմտյան շրջաններում կդիտվեն նաև թույլ տեղումներ, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կբարձրանա մոտ 3-ից 5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում կդիտվեն նաև թույլ տեղումներ, գիշերը մարզում սպասվում է 2-ից 5 ցերեկ 8-ից 12 աստիճան տաքություն։ Փոփոխական անպամացություն կլինի նաև Կոտայքի մարզում, հատկապես լեռնային գոտիներում հնարավոր են նաև թույլ տեղումներ։ Լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 1-ից 5 ցերեկ 8-ից 11, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8 ցերեկ 12-ից 14 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանձեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 2-ից 5 ցերեկ 8-ից 12 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Լոռի Տավուշ հատվածում, Լոռիում գիշերը պետք է սպասել 2-ից 6 ցերեկ 10-ից 15, իսկ Տավուշի մարզում գիշերը 4-ից 8 ցերեկ 12-ից 16 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում է փոփոխական անպամացություն, առանձին հատվածներում նաև թույլ տեղումներ։ Լեռնային գոտում գիշերը սպասվում է 0-ից 4 ցերեկ 7-ից 9, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8 ցերեկ 12-ից 15 աստիճան տաքություն։ Փոփոխական անպամացություն է սպասվում նաև Արարատյան դաշտում։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 9-ից 12 ցերեկ 15-ից 18, իսկ Արմավիրի մարզում գիշերը 6-ից 10 ցերեկ 15-ից 17 աստիճան տաքություն։ Պայոս Զորում օրը կանցնի առանձեղումների, լեռնային գոտում գիշերը սպասվում է 2-ից 4 ցերեկ 8-ից 11, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12 ցերեկ 15-ից 17 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Սյունիքի մարզում, հովիտներում գիշերը պետք է սպասել 4-ից 9 ցերեկ 20-ից 22, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4 ցերեկ 14-ից 18 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 8-ից 10 ցերեկ 15-ից 17 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։